Barior. Hai să-l patrăstăleng. Ai es fațcă sa chitronou piroghe der hamăcem forțeng amena verciu miasing cătreng cu forțeng եթե ունեք տանել շատ կիտրոն, սա շատ լավ ու հետաքրքիր տարբերակ է։ Դե ինչ, ես գնամ դիմավորեմ ընկերուհուս, իսկ ձեզ բարի դիտում։ Եվ ուրեմն 200 գրամ կարագ է պետք գալու փափուկ, սենյակային ջերմաստիճանի։ Այս խմորի ամենամեծ պլյուսը այն է, որ ամեն ինչ ուղղակի խառնելու ենք, այսինքն ոչ մի հերթականություն նույնիսկ պետք չէ, թեկուզ եւ ես երևի ուրիշ կերպ կանեի։ Ուրեմն շաքարավազը 120 գրամ, այ հիմա երբ նայում եմ այս վիդեոն, հասկանում եմ, որ երևի ես սյոտքի կարակն ու շաքարավազը առանձին կհարեի, բայց հետո տեսա, որ շատ լավ է ստացվել, էլ իմաստը ավելի լավ է ուղղակի ամեն ինչ խառնել։ Ալյուրը 300 գրամ, մի պտղունց աղ, 1 թեյի գդալ վանիլ, և 1,5 ձու, այսինքն 2 դեղնուց և 1 սպիտակուց, այն մյուս սպիտակուցը մեզ հետո պետք է գալու։ 100 գրամ էլ մանրեցրած ընկույզ, իհարկե ընկույզը ըստ ճաշակի կարող եք չավելացնել։ Ու այս ամենը այսպես ձեռնոցներով խառնում ենք, մինչև դառնա մի քիչ փափուկ խմոր։ Ահա տեսնում եք, մատների հետքերը մնում է, այսինքն հա այսպիսի պիսոչներ տեստը ռուսերեն ասած, սա հետո տարածում ենք տապակի վրա և շատ կարևոր է, որ հետո նաև մի քիչ հա այսպիսի պատեր անենք, սենց փոքրիկ պատեր պետք է անել, որպեսի միջուկը մեջը մնա ու չծորա։ Այնպես որ տեսնում եք, որ շատ նորմալ, լավ խմոր է դառնում, դուք էլ կարող եք այդ ամենը ուղղակի խառնել։ Ու երբ արդեն ամեն ինչ պատրաստ է, խմորը պատրաստ է, ուղարկում ենք սառնարան, մինչև միջուկն ենք պատրաստելու։ Միջուկը լինելու է կիտրոնով, ինչպես արդեն հասկացաք։ Ես պատրաստել եմ շատ միջուկ ու մի մասը սառցարան ուղարկելու, որովհետև շատ կիտրոն ունեմ։ Բայց մոտավորապես իմացեք, որ 600 գրամ կիտրոնին ես ավելացրել եմ 200 գրամ շաքարավազ։ Ահա այդպիսի պրոպորցիաներ են լինելու։ Ես միջուկը պատրաստելու եմ կեղևով, հենց ուղղակի, որպեսզի ավելի հեշտ լինի, բայց եթե դառնություն չեք ուզում որ լինի, իհարկե ավելի լավ է կեղևից էլ ազատեք։ Նույն կերպ դուք կարող եք պատրաստել ուրիշ միջուկ, հատապտուղներով, ազնվամորի, ելակ, բալ, բալով էլ շատ համով կլինի։ Բլենդերով ուղղակի աղում եմ մանրացնում, ավելացնում շաքարավազը և ուղարկում կրակի վրա։ Իսկ կրակի վրա այնքան ենք պահում, մինչև շաքարավազը ամբողջովին լուծվի ու ավելորդ հեղուկը գոլորշանա։ Իմ դեպքում հեղուկ շատ չի եղել, ուղղակի սպասել եմ մինչև լուծվի շաքարավազը և վերջ։ Ահա այսպիսի զանգված պետք է ստանաք և վերջ։ Դուք ինքներդ կտեսնեք, պետք է այնպիսի զանգված լինի, որ կարողանաք քսել մեր խմորի վրա, մեր շերտի վրա։ Եթե ինչ-որ խնդիր առաջանա, որ շատ լինի հեղուկը, իհարկե կարող եք կրախմալել ավելացնել, օսլա, բայց դե ինձ պետք չեկավ դա։ Բարակ շերտով տեղադրում ենք այս ամենը, քսում ենք շերտի վրա։ Հետո փորձելուց հետո իհարկե հասկացա, որ դառն է ստացվել։ Ընկերուհուս դուր եկավ, ճիշտ է, բայց միևնույն է հաշվի առեք, որ դառնություն լինելու է անպայման, եթե կեղևով անեք։ Ջերոցը արդեն միացնում ենք 180 աստիճան, հիմա վերցնում ենք սպիտակուցը, 1 սպիտակուց եմ օգտագործել, ստացվում է շատ բարակ շերտ բեզեի, բայց եթե սիրում եք բեզե, կարող եք 2 անել, 2 սպիտակուցով, 1 սպիտակուց և 2 ճաշի գդալ շաքարավազ, լավ հարում ենք, միջև դառնա ստաբիլ, փափուկ զանգված։ Նո բեզեի զանգված ինձ թվում է բոլորդ էլ գիտեք։ Ահա պատրաստ է։ Ինչպես ասացի, շատ բարակ շերտով կսում ենք միջուկի վրա։ Ու ահա այսպես այս բորտիկները մի քիչ դեպի կենտրոն ենք օղում, որպեսի միջուկը մնա մեջը։ Եթե կան հատապտուղներ, կարելի է հատապտուղներով զարդարել, ինչ որ բան պետք է մտածել իհարկե, որ ավելի սիրուն տեսք ունենա, բայց համոզված եմ, որ համովան ինձ լավ հոտ է գալիս, այս բանն էլ զգացում եմ, որ խմորը փափուկ է շատ։ Մենակ այս բեզան իրոք որ երկու անգամ ավելի շատ պետք է լիներ։ Հիմա տեսնենք ինչ ենք անում, որ սիրունացնենք։ Ահա, այս հենց ավելի լավ է։ Ցանկացած դեպքում շաքարի փոշին կա ու միշտ շատ ավելի սիրուն է դարձնում տեսքը, ավելի ախորժալի։ Դե ու մեկ էլ կտրած է լինելու երևի սիրուն։ Հաջորդ կադրը կանենք կտրած, կտեսնեք մեջը ինչպես է։ Դե ինչ շնորհակալություն, մինչ նոր հանդիպում, չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին։